մոռանանք, որ հիմա նկարում են մեզ, մեր ընկերներն այնտեղ նստած նայում են տեսնեն ինչն ենք ճիշտ անում, ինչը սխալ, կադրը ճիշտ է դրված թե չէ, ու անկեղծ զրուցենք իրար հետ ու անցնենք այն թեմային, որը որ նախատեսել ենք այսօրվա համար։ Հենց այդպես էլ կանենք։ Հետաքրքիր է, որ քո նոթերը իմ առաջ են դրած, իմ նոթերը քո առաջ են դրած։ Նույն բանն է ինձ թվում։ Անցած էպիզոդը ավարտեցինք այն խոսքով, որ շատ հաճախ մենք ներքին անհարմար հարցեր քողարկելու համար արտաքին շերտեր ենք գրում ու ամաչում ենք դրանք հեռացնել, որովհետև վախենում ենք շրջապատող մարդկանց կարծիքներից։ Այսօր խոսելու ենք հենց այդ մասին, կարծիքներից վախ, այլ կերպ ասած, մարդահաճոյություն։ Ինձ թվում է շատ ակտուալ թեմա է, քանի որ չեմ կարծում, թե կա մարդ, ով չի բախվել այն երևույթին, որ անում ես ինչ-որ բան, ասում ես ինչ-որ բան, կամա թե ակամա, գիտակցաբար թե ենթագիտակցաբար, որպեսզի ընդունելի ու հաճելի գտնվես քեզ շրջապատող մարդկանց համար։ Ու որտեղից է գալիս այդ մարդահաճոյությունը, միջավայրից, հասարակությունից, առանձնանալու վախից։ Թերևս այս կողմից կսկսենք դիտարկել, հետո արդեն այլ կողմերից էլ կտեսնենք։ Որովհետև ունի նաև օբյեկտիվ պատճառներ շատ։ Ասա։ Գիտես հետաքրքիրը որն է, որ հիմա անցած անգամ էլ նշեցինք, որ հիմա ավելի ազատականացված ժամանակներում ենք մենք ապրում, ուր մարդու կարծիքը ավելի հեշտ է ընդունվում մյուսների կողմից։ Բայց նկատել եմ, որ կան երկակի ստանդարտներ։ Նույն միջավայրում նստած, եթե մեկը ինչ-որ չեմ վախենա այս խոսքից անոմալիկ նորության մասին է խոսում դրական կողմից, մյուսները շատ ավելի բաց են ընդունելու, որպեսզի լինեն առաջադեմ, կամ որովհետև կարծում են, թե առաջադեմ են։ Բայց եթե նույն այդ շրջապատում նստած մի երրորդ անձնավորություն, ավելի կոնսերվատիվ, ավելի ավանդական, չեմ վախենա ասեմ, քրիստոնեական դիտանկյունից մոտենա ու կարծիք արտահայտի, ինձ թվում է, իմ դիտարկումն է համենայն դեպս անձնական, որ ավելի փակ են այդ առումով կամ ավելի հեշտ են պիտակավորում այդպիսի մարդուն։ Դու հիմա նկարագրում ես մի իրավիճակ, որում ես ինքս եղել եմ, ու նույնիսկ ինձ էլ են այդ հարցադրումներն արել, լավ, ինչի՞ ես այդ տեսանկյունից դիտարկում, հա, մեզ թվում է դու կոմպլեքսներ ունես, դա դրանից է, կամ դրանք շատ պահպանողական են, բայց իրականում դրանք ոչ մի սահմանափակման միտում չունեն, ու քո ասածի նման հետաքրքիր է ինչի են, որ մյուս կարծիքի համար բաց են, իսկ այս կարծիքի համար այդքան էլ բաց չեն ու չեն էլ դիտարկում որպես կարծիք։ Ու հիմա այս կետից խոսում ենք մասնավորապես, որովհետև ուզում ենք մի քիչ լույս սփռել նմանատիպ իրավիճակների վրա ու ինչի՞ չէ վերլուծելու, մտածելու տեղ տալ, որ եթե մարդն ունի կարծիք արտահայտելու իրավունք, եկեք լինենք ավելի օբյեկտիվ, ավելի արդար, լսելու թե այն ինչ մեզ այդքան էլ հարմար չի լսել, թե այն ինչ թվում է նոր, վառվռուն, պայծառ, չգիտեմ, ավելի, չգիտեմ, երևի ճիշտ կլինի ասել ճակերտներով առաջադիմական, տրենդային, հա։ Այդպես։ Ու այս կողմից մի հատ ուզում եմ տարածված օրինակ բերեմ կյանքի, նկատած կլինես ան, որ այն մարդիկ, ովքեր խոսեն հավատքից, ովքեր ասեն, որ գիտեք, մենք օրինակ, հա, երբ հանդիպում ենք ինչ-որ դժվար իրավիճակի, մենք գնում ենք մեր սենյակ, աղոթում ենք, գնում ենք եկեղեցի, մասնակցում ենք պատարագների եւ այլն, իսկ այն մարդիկ, ովքեր ճակերտավոր ազատամիտ, հա, գաղափարների տեր են, ովքեր ունեն որոշակի կախվածություններ, ավելի այլ ճանապարհով են անցնում այդ դժվարությունները, իրենք ուժեղ մարդիկ են, բայց հավատքով, հավատացյալ մարդը, այն մարդն է, ով չունի այլ տարբերակ, բայց միայն հորինելու ինչ-որ բան ու հավատալու դրան։ Ինչի է այս կարծիքը, ինչի կա, հա, այս շոշափելի կարծիքը, որ ամեն օր մենք հանդիպում ենք։ Հարցիդ պատասխանը շատ երևի երկար կլինի, եթե փորձեմ ինքս տալ, բայց հարցով կկարողանամ պատասխանել։ Կյանքը այնպես է ստացվում, որ մենք պատկերացնում ենք որոշակի ընթացքով, ինքն ունի իր անակնկալները ու հաճախ այնպես չի դասավորվում, ինչպես մենք պատկերացնում էինք։
մանկության դպրոցական տարիներին աղջիկները ամենահաճախը պատկերացնում են կուլմինացիան իրենց կյանքի հարսի սպիտակ շորը, չէ, հետո մի քիչ ավելի մեծանում ենք կարիերա, հաջողություններ, ու այդ ամենը էլի տեղի ունենում է, բայց նաև տեղի ունենում անցանկալի իրավիճակներ, ցավոք սրտի մեր աշխարհում տեղ ունի կորուստը։ Կորուստի հետ բախվում է թե մարդը, ով բոլորովին առնչություն չունի հավատքի հետ, թե մարդը, ով կյանքը կառուցել է հավատքի վրա։ Ժողովուրդն ինքն էլ է ասում, որ այնինչ լինում է արդարի հետ, լինում է անարդարի հետ։ Հա, ու այստեղ մարդը արձագանք է տալիս։ Մենք այնպես ենք ստեղծված, որ մենք արձագանքում ենք մեզ հետ ու մեր շուրջը տեղի ունեցող իրավիճակներին, թե օրգանապես, թե հոգեբանորեն։ Կուզում դիտարկենք երկու տարբեր արձագանքները։ Ու հասկանանք այստեղից եզրահանգում անենք ուժեղի ու թույլի մասին ու թերևս սրանով մի փոքր ինչ-որ կարծրատիպ կոտրենք։ Արդյոք թույլ է այն մարդը, ով բախվելով կորստի հետ, չմասնավորեցնենք ինչ տեսակ, ժամանակի ընթացքում վերագտնում է հավատքը, սփոփանք է գտնում աղոթքի մեջ, հույսը, չի դառնանում, չի նեղանում աշխարհից, կյանքից, մարդկանցից, չի մեղադրում ինքն իրեն, չի մեղադրում շրջապատի մարդկանց, այլ ընտրում է ապրել սեր տալով ու բարին գործելով։ Եվ մյուս կողմից շատ մարդկային ճակատագրեր, որոնք խեղվել են առանց այդ սփոփանքի աղբյուրն ունենալու։ Մարդը ցավի մասշտաբները երբեմն այնքան մեծ են լինում, որ մարդը ի վիճակի չի տանելու դրանք։ Ու սփոփանքը պիտի ինչ-որտեղ սփոփանք գտնի։ Ոմանք հայտնի դասական կախվածությունների մեջ են գտնում սփոփանք, կլինի դա ալկոհոլ, թմրանյութեր, հաճախ հանդիպում են դեպքեր, լսում ես պատմություններ, երբ շատ օրինակելի կյանքով ապրող ինչ-որ մարդ, երիտասարդ ընտանիք հանկարծ հայտնվում է կյանքի բոլորովին այլ կողմում, որովհետև ինչ-որ դեպք տեղի ունեցավ ու մարդը չդիմացավ այդ ցավին։ Հուսամ մեղադրական չի հնչում բոլորովին, ասածս որն է, որ չպիտակավորենք մարդկանց, ովքեր ընտրում են սփոփանք գտնել հավատքի մեջ առ Աստված, աղոթքի մեջ, որովհետև դա յուրովի մեծ ուժ է տալիս։ Երևի ուժ, որը համեմատելի չի որևէ այլ ուժի հետ։ Դե հիմա այս նույն հարցը ձեզ էլ ենք տալիս, դուք ասեք, եթե այդպես պիտակավորենք ուժեղ ու թույլ ասելով, ով ավելի ուժեղ, այն մարդը, ով էս ամեն ինչի մեջ մեկը շարունակում է սիրել ու սեր տալ, թե այն մարդը, ով որոշում է փակվել աշխարհից, նույնիսկ իր հարազատ ու մոտիկ մարդկանցից։ Մինչև կանցնենք մեկ այլ թույլ ուժեղի համեմատական տարվող պատմության, ես կուզեի նաև մարդահաճությունը տանեինք սիրո օրինակի մեջ, սեր տալու օրինակի մեջ ու տեսնենք կա արդյոք իրավիճակ, երբ որ քեզ թվում է դու սիրում ես մարդուն, քեզ թվում է թե դու լավ վերաբերմունք ես տալիս, բայց իրականում դա մարդահաճույություն է, երբ որ գնում ես ու քննում ես քո սիրտը, հասկանում ես, որ դու դա անում ես ուշադրության համար, շնորհակալություն ստանալու համար, վերաբերմունք ստանալու համար, քո ասած միայն թե չասեն թեյի համար։ Ըստ իս, եթե խորը վերլուծենք, շատ քայլեր, որ մենք անում ենք, թվում է թե դիմացինի համար, իրականում անում ենք ինքներս մեզ համար։ Անում ենք, որպեսզի բարի անուն ստեղծենք մեզ համար։ Անում ենք, որպեսզի լավ տպավորություն ստեղծենք մեր մասին, շրջապատ ձեռք բերենք, շրջապատ պահպանենք, մեր խիղճը լինի հանգիստ։ Ու սրանք վատ բաներ չեն իրականում, ոչ շրջապատ ձեռք բերելը, ոչ խիղճի հանգստությունը, ոչ բարի անունը բոլորովին վատ բաներ չեն, բայց եթե հավատում ենք, թե մի օր պատասխան ենք տալու իրականում մեր կատարած բոլոր բարի ու ոչ այնքան բարի գործերի համար, կարծում եմ, որ կշեռքը լինելու է այն, թե որքանով ենք սիրով արել այդ ամենը։ Ավելի շատ սրտի մոտիվը, քան ինքը հենց գործողությունը։ Երբ ես քեզ ձեռք մեկնեցի օգնության, ես դա արեցի, որովհետև սիրում եմ քեզ, հոգում եմ քո մասին, թե որովհետև երրորդ մի մարդ կար, ով ականատեսն էր այդ իրավիճակի ու սրտիս խորքում ես շատ էի ուզում, որ այդ երրորդ մարդը իմ մասին լավ կարծիք ունենար։ Կամ առհասարակ մարդիկ ու սա մի բան է, որ չեմ կարծում, թե որևէ մեկը շրջանցել է, որովհետև մարդու սիրտը ինքնին ունի այդ խորամանկությունը, ինչքան էլ որ դու լավ մարդ լինես։
Անետ խոսքը կհիշես, որ ասում եմ մի վստահիր քո սրտին, քո հասկացողությանը մի վստահիր, հետաքրքիր է, չէ։ Չի ասում մարդուն, ասում է սրտիդ մի վստահիր։ Երբեմն մեզ թվում է, թե մեր սիրտը այնքան ճիշտ գիտի ամեն ինչ, ճիշտ առաջնորդություն կտա, բայց երբ որ մեկ մնում ես մենակ քո արածների հետ, քո մտքերի հետ, հասկանում ես, որ իրոք շատ խորամանկ է մեր սիրտը, շատ։ Հա։ Ու գիտես, սա տանում է մի քիչ նաև ուրիշ տեղի եթե խորանանք, եթե մենք այս կամ այն բանը անում ենք, որպեսզի որոշակի տպավորություն թողնենք, ստացվում է, որ երբեմն խոսում կամ լռում ենք, որպեսզի որոշակի տպավորություն թողնենք։ Կարծում եմ մարդահաճոյության դրսևորումներից մեկն էլ չեզոքությունն է, երբ հոգուտ մեզ նախընտրում ենք չեզոք դիրք պահպանել, փոխարենը կանգնելու, պաշտպանելու այն ինչ արդար է, այն ինչ մեր ներքին արժեքներին համապատասխան է, որովհետև փոխվում են թրենդները, փոխվում են մոտեցումները, մենք էլ ուզում ենք մնալ արդի, ընդունված ու թվալ առաջադեմ։ Այսպես փոքրիկ միջադեպ եղել է իմ կյանքում, կարծում եմ այս օրինակը հնարավոր է շատերի համար ծանոթ լինի։ Հաճախ հումորը վերածվում է ծաղրի, չէ՞, նստած ես ինչ-որ շրջապատում, մարդիկ ասում, խոսում, ծիծաղում են ու ինչ-որ պահից, ինչ-որ մեկը դառնում է այդ հումորների առարկան, ներկա կամ բացակա, ու դու այդտեղ ունես ընտրություն։ Կամ շրջապատի հետ ջերմ հարաբերությունները գոնե տվյալ պահին չխախտելու համար կլռես, եթե չես մասնակցում իհարկե, գոնե եթե չես մասնակցում կլռես, կամ գուցե խոսես։ Խոսելը համարձակություն է պահանջում, որովհետև չգիտես ինչքանով ընդունված կլինի։ Ու ուզում եմ բոլոր պատանի երիտասարդներին խրախուսեմ, որ այն արժեքները, որոնք ձեր ներսում կան, դրանք չզոհեք հանուն մարդկանց հաճելի լինելու։ Իհարկե ամեն ինչն անելուն էլ գեղեցիկ ձև կա, մենք չենք խրախուսում վեճ, կռիվ, կամ հակառակություն, անհամաձայնություններ, բայց եթե գիտենք, որ մի բանը բարի է, արդար է, ոնց չանենք։ Եկեք չլռենք։ Չլռելուց խոսելով պատմության մի դրվագ հիշեցի, որը կարծում եմ քեզ քաչ ծանոթ է։ Այ որ պատմական կերպարն էր, որ ընտրեց լռել ու մասնակից լինել շատ կարևոր միջադեպի։ Իհարկե, խոսքը Պիղատոսի մասին է։ Ավագ ուրբաթ զատիկ ու բոլորիս հեռուստաէկրաններին Քրիստոսի խաչելությունն է, ու շատ ծանոթ է մեզ այն տեսարանը, երբ որ Պիղատոսն ասում է ես ձեռքերս լվանում եմ, ու հետաքրքիր է, որ իր խոսքի համաձայն ժեստ է անում, լվանում է իր ձեռքերը, ու դրանից առաջ կարևոր խոսք է ասում է ես այս մարդու մեջ ոչ մի մեղավորություն չեմ տեսնում։ Բայց միևնույնն է, ես չեզոք դիրք եմ բռնում եւ հрьяաներ ինչ ուզում եք արեք, ուզում եք խաչեք, ուզում եք թողեք, ես այս հարցում լուր կմնամ։ Ու հետաքրքիր է, որ իրականում դժվար մարդահաճոյության, երկկողմանի մարդահաճոյության իրավիճակի մեջ էր Պիղատոսը, որովհետև մի կողմից ուզում էր Հռոմի կայսրին հաճո լիներ, որովհետև ըստ հռոմեական օրենքի չէր կարելի անմեղ մարդու որպես հանցագործ խաչել։ Մյուս կողմից ուզում էր հрьяաներին հաճո լիներ, որովհետև արդեն ամբողջ էր բարձրացել երկկողմանի մարդահաճոյությունը Պիղատոսին տարավ չեզոքության դիրքի, որի արդյունքում խաչվեց Հիսուսը։ Այսինքն չեզոքությունը չպահեց Պիղատոսին մասնակից լինելուց։ Մենք գիտենք, որ այսպես թե այնպես Քրիստոսը խաչվելու էր, որովհետև ինքն եկել էր խաչվելու համար, բայց Պիղատոսն ուներ ընտրություն, կմասնակցեր ինքը որոշման կայացմանը, պատմության նման զարգացմանը, թե չէր մասնակցի։ Ու շատ հաճախ մենք էլ չէ, ինչ որ իրավիճակներում ընտրում ենք լռել, մտածելով դե խոսեմ լռեմ, միևնույն է, լինելու է այն, ինչ լինելու է։ Բայց իրականում այնքան վառ ու լավ օրինակ է Պիղատոսի օրինակը։ Նույնիսկ կինը մի գիշեր առաջ երազ է տեսնում, գալիս է ասում է անմեղ արյան մեջ ձեռքերդ չխառնես։ Բայց ինքը միևնույն է լուր համաձայնություն է տալիս։ Ու շատ բաների մենք լուր համաձայնություն ենք տալիս, կարծելով թե եթե լռեցինք, մենք ձեռն պահենք, մենք մաքուր ենք, մասնակից չեղանք այդ ամեն ինչին։ Կարևորը ամբողին դեմ չգնացինք, չհակառակվեցինք ու մեզ համար անհարմարավետ իրավիճակ չստեղծեցինք։ Բայց իրականում Պիղատոսի նման շատ բաներ խաչը հանեցինք։ Խաչը հանեցինք մեր արժանապատվությունը, խաչը հանեցինք մեր ինքնությունը։ Արժեքները, որոնցից խոսում էինք նախորդ էպիզոդի ընթացքում,
Շահելով ինչ։ Ոչինչ, մարդահաճույությունը ինչքան կարճաժամկետ է, Շատ։ Փառքը, մարդուն տրված փառքը, գիտես, այս խոսքը հիշեցի, որ ասում է մարդու փառքը նման է խոտի, չէ, եթե չեմ սխալվում։ Այսօր կա, վաղը չորացավ։ Այսինքն ինչն է դա խոսում այդ ժամանակավորության մասին, հա, մենք տեսնում ենք հոլիվուդյան աստղեր, մեծ կերպարներ, որ այսօր կան, բայց իրաց մասին շատ արագ արդեն մոռանում են։ Իսկ մարդը այն փոքրիկ մկների նման անընդհատ վազում է, որպեսզի հասնի այդ փառքին, հասնի այդ մարդահաճույության հետ կարճատև փոքրիկ բանի կորցնելով ազատություն, ինքնություն։ Շատ կարճ բան է կյանքը, շատ։ Գոլորշու է դա չէ նմանացնում։ Մի գոլորշի է, մեկ պահ կա, մեկ էլ չկա։ Մեկ էլ ցնդում չկա, ճիշտ է։ Ու ինչքան կարևոր է, որ խիստ սահմանափակ ժամանակում մեր ունեցած խիստ սահմանափակ փոքրիկ ռեսուրսները ծառայեցնենք մնայուն բարուն։ Ոչ թե թվացial, ոչ թե փայլող ինչ-որ բանին, որ թվում է ոսկի, բայց ոսկի չի իրականում, այլ իրական արժեքին ծառայեցնենք, որը մեր սրտի մաքուր դրդապատճառներից, ոչ թե մարդահաճույությունից արված քայլերն են, որը մեր իրական համոզմունքներից դրդված։ Գիտես, համոզմունքդ լինի սխալ թե ճիշտ, մեկ այլ բան է, երբ որ դու իսկապես հավատալով ինչ-որ բանի, համոզված լինելով ինչ-որ բանի մեջ քայլ ես անում, բան ես ասում, մեկ այլ բան է, երբ դու դա անում ես վախից, որ քեզ կմերժեն, չեն ընդունի կամ փառատեն չլինելուց ցանկությունից դրդված, որովհետև ուզում ես վայելես այդ ընդունված լինելը, վայելես, չգիտեմ, փառքը, մի խոսքով ասված։ Գիտես, նոր ինչ պատկերացրեցի, չգիտեմ, այս օրինակ ինչքան կհամապատասխանի թե չէ, պատկերացրեցի վազող մարդ, այդ փառքը սունդուկի նման, ձեռքը վազում է, բայց մեկ էլ հասնում այդտեղ տեսնում է իր ձեռքը չի, որտեվ հետևում, հա, ինչ որ մեկ այլ մեկի ձեռքներ, ու այդպես մարդիկ իրար փոխանցելով գնում են ու վերջում ունում են դատարկ, ունայն առանց որևիցե բանի։ Շատ համաձայն եմ քեզ հետ, որ պետքա ներդրվել մի բանի մեջ, որը մնայուն է, ու դա քեզ էլ է ինչ որ բան տալիս։ Դա քեզ դատարկության ու նայնության տեղ չի տանում։ Օրինակդ շատ հավանեցի, պահա, հա, որ մարդը վազում է, իրեն թվում է, թե հեսա սա ձեռքը ինչ որ տեղ է հասնելու, հանկարծ ձեռքում չի։ Իսկապես շատ իրական օրինակ է, շատ կյանքին առնչվող օրինակ է, ու կարծում եմ դա էլ պատճառներից մեկն է, թե ինչու են մարդիկ ընդհատում իրենց կյանքը, որովհետև մի պատկերացրու մի բանի մեջ ներդրվես, կյանք, ժամանակ, ռեսուրսներ, առողջություն, երիտասարդություն, ու հասկանաս, որ դա փուչ էր, որ քո ձեռքից դա տարավ հաջորդ քեզնից ավելի երիտասարդը, քեզնից ավելի ուժեղը, ում ձեռքից էլ կտանի իրենից ավելի լավ մեկը։ Ու երևի մարդիկ չգտնելով շատերը պատճառ մնայուն, արժեքավոր, ծանրակշիռ պատճառ ապրելու, տարբեր ձևերով խորտակում են իրենց կյանքը։ Լավ, այս տխուր նոտայից անցում անենք մի քանի երիտասարդների, խոսքս Դանիելի, Սեդրակի, Միսակի ու Աբեդնագովի մասին է։ Կարդացեք Իսրայելի պատմությունը, կարդացեք Աստվածաշունչ ու կիմանաք ովքեր են այս երիտասարդները, շատ պատվով երիտասարդներ, իրենց խոսքի տեր երիտասարդներ։ Ու ես շատ եմ ուզում, որ մեր երիտասարդները օրինակ վերցնեն իրենցից, որովհետև այն էլ այս ժամանակաշրջանում, երբ ամեն ինչ ամեն օր փոփոխվում է, երբ ամեն օր մի նոր տրենդ է ստեղծվում աշխարհում, որը նոր արժեհամակարգ է ձևավորում մարդու մեջ եւ այլն, այդ ամեն ինչի հետ մնալ սկզբունքներին, մնալ քո անձին, քո էությանը հավատարիմ շատ դժվար բան է։ Բայց այս երիտասարդները սովորեցնում են դա անել ու ոնց։ Ան գիտես, ինչն է այն մեջ տպավորվել, որ առաջին բանը, որ արեցին, երևի չպատմեցի էլ պատմությունը, Իսրայելը գերության մեջ էր, Բաբիլոնի տիրապետության տակ էր, Նաբուգոդոնոսոր թագավորի, ու այս երիտասարդները լինելով գերի թշնամի երկրում, որոշում են կայացնում, որ իրենք զերծ են մնալու այդ թշնամու առաջարկած վայելքներից։ Իմիջիայլոց իրենց ընտրել էին, որտեվ իրենք թե արտաքնապես էին առանձնանում, թե խելքով էին առանձնանում, դրա համար էլ հայտնվել էին թագավորական պալատում։ Ու այդ գերության մեջ, քո խոսքը կրկնեմ, իրենք ավելի ազատ էին։ Ոչ թե չընտրեցին այդ վայելքներով կյանքը, որովհետև ուզում էին, բայց չէին կարող, այլ իրապես իրենց սրտում ունեին սկզբունք, որ իրենք չեն խոնարհվելու թշնամու առաջարկած ճոխությունների առաջ։ Շատ պատվով տղաներ են։ Լավ, դու շարունակի։ Ուղղակի այստեղ ընդգծելու արժանի կետ է, որ
շատերս ազատության մեջ գերի ենք ինչ-որ հակումների, ինչ-որ մարդկային ամբիցիաների ու ձգտումների, մինչդեռ այս մարդիկ գերության մեջ ավելի ազատ էին իրենց որոշումներում, որովհետև չկար վախի գործոնը։ Իրոք շատ հետաքրքիր ու ուսումնասիրության արժանի պատմություն է, թե պատմությունը ինչպեսի զարգացում է ստանում, դա կթողնենք, որ ամեն մեկը եթե հետաքրքիր է ուսումնասիրի։ Բայց ամենակարևոր պահը չմոռանանք ասենք, որ Նաբուկոդոնոսորը ոսկե արձան է կառուցում ու բոլոր իր քաղաքացիներին, այդ ժամանակ արդեն քաղաքացիներ չէին, եւ գերիներին ասում է ծնկի իջեք այս արձանի առաջ։ Դե պարզ է չէ, որ մեր երիտասարդները այստեղ էլ չեն գնում կոմպրոմիսի եւ ասում են բացառվում անունով էլ դիմում են Նաբուկոդոնոսոր, մենք չենք խոնարհվելու քո կառուցած արձանի առաջ։ Ու իրապես կյանքի յուրաքանչյուր որոշման մեջ դու ինչ որ բանի առաջ խոնարհվում ես։ Սա իհարկե ուղիղ իմաստով չի հասկանանք։ Խոնարհվել, կոմպրոմիսի գնալ, քոնը թողնել հանուն ինչ որ մեկ այլ ոչ այդքան արժեքավոր բանի։ Մի լավ խոսք կա։ Ասում եմ, երբ դու այո ես ասում ինչ որ բանի, մեկ այլ բանի հենց այդ պահին ասացիր ոչ։ Պիտի լավ ծանր ու թեթև անես։ Արժի ասել այո, այս ինչ բանին եւ ոչ այս մյուս բանին։ Ինչի արժև արժի խոնարհվել, որովհետեւ ինչքան էլ հատկապես մենք հայերս սիրում ենք ասել ես չեմ խոնարհվում, ես ծունկ չեմ ծալում, ես չգիտեմ, գլուխ չեմ խոնարհում առհասարակ որևէ բանի առաջ, անում ենք։ Լինի դա բացահայտ, թե ոչ այնքան։ Մարդահաճոյությունը իրականում մենք խոսեցինք բացասական երևույթ, բացասական հետևանքներ ունեցող երևույթ է, բայց ունի նաև օբյեկտիվ պատճառներ։ Ու չեմ ուզում զանցանենք այդ օբյեկտիվ պատճառները։ Մարդը ստեղծված է այնպես, որ ունի բնական ու նորմալ ու սիրուն կարիք լինելու սիրված ու ընդունված, ունենալու պատկանելիության զգացողություն։ Սա նորմալ է, բոլորիս համար նորմալ է, ու ես չեմ հավատա, եթե մեկը ասի ինձ միևնույն է։ Գուցե դու քո մեջ փակվել ես ու քեզ միևնույն է, բայց իրականում ինչ որ անկյունում միևնույն է այդ կարիքը ապրում է։ Ու դրանից դրդված երբ այդ կարիքը չի բավարարվում ճիշտ ձևով, մարդը չունի ընդունելություն, չգիտեմ, տարբեր պայմաններում են մարդիկ մեծանում, երբեմն մերժվածություն են ունենում սեփական ընտանիքում, առանց գիտակցելու ծնողը կարող է ասել 1, 2, 3 խոսք, ու երեխայի ներսում այդ մերժվածության զգացումը արդեն իսկ արթնանում է։ Տրավմա առաջանա, որը դրսևորվի նույնիսկ ավելի մեծ տարիքում։ Նշեցինք, որ մարդահաճոյությունը բացասական երևույթ է, միանշանակ բացասական երևույթ է, որը սակայն ունի օբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվ պատճառներից մեկը շատ լավ պատճառ է, դա այն է, որ մենք որպես մարդ ծնված ու ստեղծված ենք այնպես, որ մենք ունենք սիրո, ընդունելության եւ պատկանելիության կարիք։ Բոլորովին վատ զգալ պետք չի, երբ դու ուզում ես, որ քեզ սիրեն, որ դու ունենաս շրջապատ ընկերներ, ովքեր քեզ կընդունեն, ովքեր քո պակասը կզգան, երբ որ դու ներկա չես։ Մենք աշխատավայրում այդպիսի հումորներ շատ ենք անում, որ մեկս բացակայում կամ արձակուրդ է գնում, իրար նամակ ենք գրում, տեղը զգացվում է, կարծում ես կամ ամենաառաջին նախադասությունը, որ մտնում ենք գրասենյակ, ամենաառաջինը այդ ենք հարցնում, տեղը սերևում էր, թե կամ մինչև այդ այն մյուսները հասցրած են լինում գրեն, որ կարոտում ենք քեզ, տեղը շատ է երևում։ Ու սա նորմալ է, բայց երբ լինում է սրա բացակայությունը մարդու կյանքում, այդ բնական կարիքը բավարարելու համար մարդը տարբեր միջոցների է դիմում, սկսում է անել բաներ, որոնք հակասում են իր ներսինին, որպեսզի դիմացի մարդը իրեն տեսնի, գնահատի, ուզենա իր շրջապատում ունենա։ Այսինքն մարդահաճոյությունը դիտարկենք որպես մերժվածության, թերարժեքության հետևանք, որի պատճառ կարող են լինել ամենատարբեր իրավիճակներ՝ ընտանիք, միջավայր, ընկերներ, նույնիսկ փոխհարաբերություններ։ Մենք այստեղ կարող ենք բերել այն պատանիներին, երիտասարդ աղջիկներին, տղաներին, ովքեր սխալ հարաբերությունների մեջ են եղել, ու շատ անգամներ լսել են նման խոսքեր, դու գեղեցիկ չես, դու այս հատկանիշները կամ այս տեսքը չունես, ու դրա պատճառով մարդու ներսում դատարկություն է առաջացել, ու զգալով այդ սիրուն, հարգանքի, այդ հաճելի խոսքերի կարիք ինքը փորձել է լցնել ուրիշ ձևով, ու դա արտահայտվել է նրանով, որ միգուցե նույնիսկ 30-31 տարեկանում ինքը հնարավորինս փորձում է ամեն ինչ, որ ճիշտ տպավորություն թողնի իր գործատուի վրա, որովհետև 17 տարեկանում, ենթադրենք, մի տղա գիտակցաբար թե անգիտակցաբար անընդհատ դատարկել է այդ տեղը,
ոչ միայն չի լցրել, այլ դատարկել անընդհատ։ Ու պարտադիր չի, որ ուղիղ խոսքերով լինի։ Հա, իհարկե, Այն որ կարող են վերցնել ու քեզ համեմատել մեկ ուրիշի հետ։ համեմատությունը Շատ անուղղակիորեն դա կարող է լինել։ Մհմ, Նորից պարտադիր չի, որ մարդը չուզենա լավ տպավորություն թողնել, դա լավ բան է։ Բարի անունը լավ բան է, բայց երբ դու դրան դառնում ես գերի, մհմ, ու քո բոլոր գործողությունները կամ դրանց մեծ մասը ուղղորդված է այդ քո ներքին ձգտումով, մհմ։ դա արդեն ոնց որ հավասարակշռությունը խախտում է։ Մի օր կարող ես լավ տրամադրությամբ լինել, որովհետև լավ մեկնաբանություններ ես ստացել քո հասցեին, վստահ եմ շատ վառ օրինակ, իրականում սրա մեջ ես ինքս էլ եմ եղել վաղ տարիքում, հա, երբ որ կարդում ես մեկնաբանություններ քո լուսանկարի տակ, քո հոլովակի տակ եւ այլն, ու լավ մեկնաբանությունների դեպքում լավ տրամադրություն, վատ խոսքերի, ինչու՞ չէ, նաև առողջ դիտողությունների դեպքում տրամադրության անկում դա խոսում է նրա մասին, որ քո օրը, քո տրամադրությունը կախված է որոշակի կարծիքներից։ Ուրեմն այս դեպքում ես խորհուրդ եմ տալիս առանձնանալ քո ներսի հետ, հասկանալ ինչն է այնտեղ պակաս ու ինչի է պակաս։ Ով ուներ պարտավորություն դա տալու ու չի տվել։ Ու դեպ ասա մարդիկ վատ պարտատերեր են, իրենք հնարավորինս պարտքերը չեն տալիս։ Շատ ճիշտ բան ես Դու ասում։ հասկանում ես ես ուր եմ տանում։ Հա, շատ ճիշտ բան ես ասում, այսպիսի բան, մենք խոսեցինք խնդրից, բայց խնդրից կարող են խոսել բոլորը։ Վստահ եմ շատ խորը, խելացի, լավ մարդիկ կան, ովքեր լավ էլ գիտեն այս երևույթի մասին, լավ էլ բախվել են, առնչվել են, տեսել են, չեն հավանում, բայց այլ բան է խնդրից խոսելը, այլ բան է լուծում առաջարկելը։ Ինչ լուծում կարող ենք առաջարկել։ Հոգեբանությունը առաջարկում է իր լուծումը, որը ես գոնե պիտակում եմ այս վերջերս որպես ինքդ քո հանդեպ սիրո պանդեմիա, self-love ասվածը։ Ես ինքս շատ գնահատում եմ հոգեբանություն ասվածը, կարծում եմ, որ մարդը դրա կարիքը ունենում է պարբերաբար, որովհետև մենք ոչ թե միայն ֆիզիկապես մարմին ենք, ով ունի առողջության, չգիտեմ, բժշկի, ինչ որ երբեմն դեղորայքի կարիք, երբ ինչ որ գանգատես ունենում, եւ ոչ էլ միայն հոգի ենք։ Մենք նաեւ ունենք հույզեր, ունենք կամք, մտքեր, որոնց հետ էլ աշխատում է հոգեբանությունը։ Ու ամենակարևորը կներես, որովհետև շունչը շատ կարևոր դեր է խաղում մարդու կյանքում, հա, շնչի վնասված շնչի հետևանքով կարան նույնիսկ մարդու առողջությունը սկսի կործանվել նույնիսկ։ Հա, ու երբ ասում ենք շունչ, մասնավորեցնենք, որ հենց դրա մասին ենք խոսում, միտք կամ հույզեր։ Հոգեբանությունը առաջարկում է լուծում, սեր ինքդ քո հանդեպ։ Ու սա լավ բան է, որովհետև յուրաքանչյուր մարդ պիտի առողջ ու բալանսավորված ձևով ընդունի ու սիրի իրեն, դու իրոք սիրո արժանի ես։ Եթե ծայրահեղության մեջ չենք տանում, սա լավ լուծում է, բայց սովորաբար մարդը ով փնտրում է լուծում, ով փնտրում է բժիշկ, որովհետև ինչ որ պահ գալիս է, որ դու ինքդ էլ կարող ես այնքան ճնշվել ու այնքան ծանր կարող է քո համար դառնալ մարդահաճոյության երևույթը, որ դու ուզում ես ուղղակի դուրս գաս այդտեղից։ Քեզ փրկության օղակ է պետք, ինչ գույն է լինի այդ օղակը, ինչ ամրության է լինի այդ օղակը, քեզ այդ օղակը պետք է։ Ու երբ քեզ նետում են ինքդ քո հանդեպ սիրո այդ փրկողակը, դու դա տեսնում ես որպես միակ լուծում։ Ինչ որ ժամանակ դա կարող է շատ լավ ծառայել որպես լուծում քեզ հանելու այս մյուս խնդրից, որի մասին խոսում էինք, բայց երկարաժամկետ կտրվածքով տանելու է մեկ այլ խնդրի մեջ է գցելու, որովհետև այն մարդը, ով բացառապես ինքն իրեն է սիրում, դառնում է եսակենտրոն։ Իսկ եսակենտրոն մարդը որպես կանոն չի կարողանում վայելել իրական ջերմ նվիրված հարաբերությունների քաղցրությունը, որովհետև ընկերությունը ենթադրում է փոխադարձ նվիրում։ Այո, դու խոցելի ես լինում, այո, կա միշտ վտանգ, որ քեզ կցավեցնեն, բայց նաև կա այդ քաղցրությունը ընտանիքի, ընկերության եւ այլն։ Ուզում եմ այստեղ հավելել, որ այդ եսակենտրոնության պատճառով մարդիկ ինչքան են փակվում ու քո ասած ինչ որ արհեստական պատեր են ստեղծվում, դիմակներ, որոնք ամեն անգամ կրում են տանից դուրս գալուց, մի խոսք կա, չէ, որ ասում է կատարյալ սիրո մեջ վախ չկա։ Մենք իհարկե կգնանք հիմա դրան, թե որն է այդ կատարյալ սերը, բայց իրապես որ այսպես նայում եմ, ինչ հաճելի է կյանքը վայելել առանց վախերի։ Ինձ կվիրավորեն, կիմանան իմ ներսում ինչ կա։ Ու դրան զուգահեռ դու ազատ ես, դու այնքան ներդաշնակ ու այնքան հաշտ ես
քեզ հետ, որ անկախ ամեն ինչից ինչ է կատարվում դուրսում, ինչ փոթորիկ էլ որ լինի, դու հանգիստ ու խաղաղ ես քո ներսում։ Իսկ արդյոք դա իրագործելի բան է։ Որն է լուծումը, որն է իսկապես այս բոլոր ծայրահեղություններից ու խնդիրներից դուրս գալու ու ներդաշնակության, ազատության, խաղաղության կետը գտնելու լուծումը եւ արդյոք այդպիսի լուծում կա։